սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, ես Ագնեսայից իմացա, որ ես կաշառել եմ Ռուսաստանը, չգիտեի, որ թափս այդ աստիճանի, այդ մակարդակի է, ոնց որ ինքնագնահատականս բան արեց։ Էապես փոխվեց, էապես։ Բայց քանի որ հնչեցվեց այս հանգամանքը, ես իմ ելույթը այսօր կսկսեմ հենց արտաքին քաղաքականությունից։ Ուրիշ բան եմ մի քիչ պլանավորում, փոխենք ընթացքի մեջ։ Նայեք, ինչ է արտաքին քաղաքականությունը եւ ինչ նպատակներ պետք է հետապնդի յուրաքանչյուր երկրի արտաքին քաղաքականությունը։ Առաջի հերթին պետք է սպասարկի այդ պետության շահերը, անվտանգային եւ տնտեսական։ Ուրիշ նպատակ արտաքին քաղաքականությունը չունի։ Պետք է գնահատվի ռիսկերը եւ այդ արտաքին քաղաքականությամբ, դիվանագիտությամբ, շփումներով տարբեր երկրների հետ, նախապատվություն տալով այն երկրները, որոնք ավելի կարևոր են կամ ավելի քիչ կարևոր են, հասկանալ հետևյալը եւ առաջ մղել հետևյալը։ Եթե կան ռիսկեր, ոնց ես այդ ռիսկերը չեզոքացնում եւ քո անվտանգությունը ամրացնելու համար դու բարեկամներ ես ձեռք բերում։ Սա է արտաքին քաղաքականության բաղադրիչներից մեկը։ Երկրորդը տնտեսականը։ Երկիրը պետք է գնահատի ինչ ուղղություններով ավելի շահեկան կլինի այդ հարաբերությունները այլ երկրների հետ եւ զարգացնի այդ ուղղությունը։ Շատ պարզ է։ Մեկ-մեկ սիրում են, չէ, ինչ որ բարդացնել, իբրև ինչ որ բարդ պրոցեսներ են, բարդ չի։ Շատ պարզ խնդիրներ են։ Բայց տվյալ դեպքում ինչ է անում այս իշխանությունը։ Այս տարածաշրջանում մի քանի հարյուր տարի մրցել են իրար հետ Իրանը, Թուրքիան եւ Ռուսաստանը։ Չէ, այսպես է եղել։ Եւ Ռուսաստանը միակ երկիրն է, որը կարող է հակակշռել Թուրքիայի ազդեցությունը այս տարածաշրջանի վրա։ Եւ ինչ պիտի անի արտաքին քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության, բալանսավորել այդ ուժերի ներկայությունը այստեղ, զսպել Թուրքիայի ազդեցությունը այս տարածաշրջանի վրա, իսկ դա այլ կերպ, քան Ռուսաստանի հետ, ուղղակի չես կարող անել, որովհետև չկա այս երկրագնդի վրա այլ երկիր, որը կարող է հակակշռել։ Ինչ է անում այս իշխանությունը։ Ամեն ինչ անում է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու համար։ Ամեն ինչ։ Բայց Ռուսաստանը ոչ միայն անվտանգային առումով հավասարակշռող պետություն է, ուժ է։ Ռուսաստանը նաև տնտեսական առումով մեր հիմնական գործընկերն է։ Կրկնեմ այս միտքը։ Հայաստանի Հանրապետության բնակչության 80%-ը, 80%-ի բարեկեցությունը զգալիորեն կախված է Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերություններից։ Հասկանում, սա փաստ է։ Եվ չես կարող դու ուղղակի այս փաստից փախնել, ինչ ուզում ես արա։ Ինչ է անում այս իշխանությունը, հետևողականորեն վատթարացնում է իր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ես չեմ հիշում երբևէ անկախությունը ձեռք բերելու օրից, որ Ռուսաստանի պաշտոնյաները այսպիսի կոշտ հայտարարություններ անեին Հայաստանի նկատմամբ։ Չի եղել այդպիսի բան։ Անվտանգության խորհրդի քարտուղար, տեղակալ, նախագահի հանդիպումը Փաշինյանի հետ վերջերս որ եղա Մոսկվայում, ուղղակի ասում են դիվանագիտական լեզվով սկզբից, հիմա ոչ դիվանագիտական լեզվով, ասում են խելքներդ հավաքեք, դուք պրոբլեմներ եք ունենալու, մի արեք։ Եվ եթե հետևում եք իմ հարցազրույցներից, ես մոտ 2-3 ամիս է ասում եմ մի արեք, մի արեք, փորձանք եք բերում մեր ժողովրդի գլխին։ Գինը դուք չեք տալու, գինը տալու է մեր ժողովուրդ։ Մի պարզ օրինակ։ Լավ, Զելենսկին պարտադիր պետք է գար եւ Հայաստանի Հանրապետությունից այդպիսի հայտարարություններ աներ, Ռուսաստանի վերաբերյալ, սա այդպիսի մեծ անհրաժեշտություն էր Հայաստանի համար, այն մարդը իր սեփական երկիրը ավիրեց, ուղղակի ավիրեց սեփական երկիրը։ Եվ ամենից հետաքրքիրը Ռուսաստանի կոշտ արձագանքից հետո թվում էր, թե այս իշխանությունը պիտք է մի քիչ հետ քաշվի, հետ չեն քաշվում։ Հայտարարություններ են անում, որ մենք ուզում ենք լավ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, հայտարարություններից հետո անմիջապես քայլեր են անում ճիշտ հակառակ ուղղությամբ։ Օրինակ, վերջերս եկավ Լիտվայի նախագահը եւ Հայաստանում ստորագրվեց ռազմավարական գործընկերության համաձայնագիր Լիտվայի հետ։ Ես Լիտվայի դեմ ոչինչ չունեմ, բայց Լիտվայի արտգործնախարարը մի քանի օր առաջ հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն պետք է հարձակվի Կալինինգրադի վրա։ Կալինինգրադը Ռուսաստանի տարածք է։ Դու չես կարող իսկապես երկու աթոռի վրա նստել, չի լինի։ Ուրեմն դուք պետք է համադրեք, եթե ձեզ համար Լիտվայի հետ հարաբերությունները այդքան կարևոր է, Ռուսաստանից ավելի կարևոր է, գնացեք ձեր լոլիկը, վարոնգը մեր գյուղացիներին, ծաղիկները, բանը ծախեք Լիտվային։ Մոտ 2.8 միլիոն բնակչություն է եւ 20 հազարանոց բանակ։ Եվ թող Լիտվան դառնա նաեւ անվտանգային հակակշռող ինչ որ մի պետություն Հարավային Կովկասում։ Լուրջ այդպես եք մտածում։ Ինչի եք բզում, անընդհատ բզում։ Աշխարհում կա 3 գերպետություն։ Միացյալ Նահանգներ, Չինաստան, հիմա հավասար հարթությունների վրա են, մի քիչ ավելի զիջող Ռուսաստանը։ Ինչի եք մեր գլխին փորձանք բերում։ Եվ մի քանի ամիս է անընդհատ դրա մասին խոսում ենք։ Եվ արդեն հետևանքները կան, որովհետև դուք գիտեք, ռուսների հետ ով շփվել է, համբերատար կսպասեն, կսպասեն, բայց որ կջղայնանան, պրոբլեմ եք ունենալ։ Հիմա ասում են, պարզ մա, որ ոչ թե իրենք են այս բզելով, բզելով, բզելով հասցրել այն վիճակին, որ Լարսում արդեն խնդիրներ ունեն։ Պարզ մա մենք ենք, ընդդիմությունն է դա արել։ Ու կաշառքով։ Ընդդիմությունը գիշեր ցերեկ, ժողովուրդ ջան, ասում ենք, զգուշացնում ենք, ասում ենք մի արեք, ասում այդ երկիրը ես լավ գիտեմ։ Տողերի արանքով էլ եմ կարդում, չի կարելի, չի կարելի, պարզ մա մենք ենք մեր գյուղացիների համար պրոբլեմներ ստեղծում։ Մենք այդ պրոբլեմները լուծելու ենք։ Հունիսի 7-ից հետո, հունիսի 8-ից այդ բոլոր հարցերի լուծումը տալու ենք շատ կտրուկ։ Ամբողջ աշխարհում հետևյալն է, մեծ պետությունները ինչ են անում։ Տարբեր առևտրային ռեժիմներ են սահմանում տարբեր երկրների հետ, կապված թե ինչ կարգի հարաբերություններ ունեն այդ երկրի հետ։ Եթե երկիրը բարեկամ երկիր են համարում, մոտիկ են համարում, արտոնյալ պայմաններ են ստեղծում։ Եթե երկիրը ավելի մոտիկ չեն համարում կամ բարեկամական չեն համարում, ռեժիմները ուրիշ են։ Նայեք Միացյալ Նահանգները ինչ է անում։ Եթե թշնամական երկիր են համարում, ապա լրիվ սանկցիաների տակ են դնում, ամեն ինչ արգելում են։ Ուղղակի այսպես է աշխատում առևտուրը ընդհանրապես աշխարհում, միջազգային առևտուր, ուրիշ մեխանիզմ այստեղ չկա։ Հիմա դու տանում ես արտաքին քաղաքականություն, որը հակառակ ուղղությամբ է քո տնտեսական շահերին։ Ոչ մի երկիր, ժողովուրդ ջան, այդպես ուղղակի չի վարվում։ Ոնց որ կենցաղում քո գործատու, ում հետ որտեղից դու աշխատավարձ ես ստանում, ընտանիքդ պահում ես, դու անընդհատ գնաս հետը կռվես, անընդհատ պրոբլեմներ ստեղծես, բզես, գնաս իր ընտանիքի հետ կռվես։ Իհարկե, վերջում գործդ կորցնելու ես։ Հիմա նույնը միջազգային հարաբերություններում է։ Հիմա ինչ պիտի անենք այս ամենից պրծնելու համար։ Չի դադարվելու, կուրսը պետք է փոխվի, ուղղությունը պետք է փոխվի։ Այս մարդիկ ընդունակ չեն դա անել։ Ուրեմն այս մարդիկ պետք է փոխվեն։ Եվ այս մարդկանց փոփոխությունը անմիջապես շատ արագ բերելու է նաև ընդհանուրի փոփոխության։ Մենք այս պրոբլեմներից ազատվելու ենք, ազատվելու ենք այս մարդկանցից ազատվելու հետ միասին։ Փորձել եմ շատ պարզ լեզվով բացատրել։ Հասկանալի է։ Ժողովուրդ ջան, ես այստեղ գալուց մեքենայով մի բան եմ նկատել, եւ տարբերությունը մի քանի տարվա եւ հիմիկվա, մեկ պարսկական մեքենա չեմ տեսել, ֆուր մեծ, չեմ տեսել, չգիտեմ։ Ենթադրում եմ, որ նաեւ այն խնդիրները, որը Պարսկաստանում են, երևի այդ խնդիրների պատճառով, չէ՞։ Դուք նաեւ ձեր գործում երևի զգում եք։ Նայեք, աշխարհաքաղաքական իրավիճակի փոփոխություն, անմիջապես հետևանքները մենք տեսնում ենք, բախվում ենք այդ հետևանքների հետ նաև մենք։ Դրա համար ուղղակի շեշտը մեկ անգամ էլ դնեմ։ Աշխարհագրությունը, այդ գեոպոլիտիկան դաժան բան է։ Երբեք մի արագ խոշոր հզոր պետությունների շահերի բախման կետում հայտնվելու։ Խուսափի դրանից։ Խուսափի, որովհետև գլխացավանքը մեծ է լինելու։ Հիմա տեղական հարցերի վերաբերյալ մենք նաև Հրայրի հետ քննարկել ենք, կան, ինչքան գիտեմ, տարածվում են լուրեր, թե հենց մենք գանք, ինչքան ծրագրեր կա, սա կանգնացնելու ենք, ոչ մի բան չի շարունակվելու, տների շինարարության համար գումարները ինչ որ տրամադրում, ծրագրեր եւ այլ եւ այլ։ Նայեք, մենք այն քաղաքական ուժը չեն եւ ես այն մարդը չեմ, որ գամ կանգնեմ, ասեմ, ես իմ զրոյական կետից եմ սկսում։ Իրենք են Իրենք են սկսել զրոյական կետից եւ այդ զրոյական կետի գինը եղավ Արցախի հանձնումը։ Ավելի ճիշտ եղավ պատերազմը, 5000 զոհ, տարածքային կորուստներ, իսկ դրանից հետո նաև Արցախի ամբողջական կորուստ։ Որովհետև այդ զրոյական կետը 18-19 թվականից էր ասում, որ զրոյական կետից եմ սկսել։ Մենք զրոյական կետից չենք սկսել, մենք նայելով ենք ինչն է օգտակար մեր ժողովրդի համար, ուրեմն այդ ծրագրերը շարունակվելու են, ինչն է վնասակար մեր ժողովրդի համար։ Վնասակարը ակնհայտ դպրոցների այս այսպես կոչված օպտիմիզացիան է։ Որովհետև դպրոց փակելը նշանակում է գյուղ փակել։ Այդպես ենք մենք ընկալում։ Մարդկանց աշխատանքից ազատել միայն նրա համար, որ ընդդիմադիրին ձեռ ես տվել, իհարկե այդպիսի բան չպետք է լինի, եւ մարդիկ պետք է պատժվեն դրա համար։ Եթե կա ծրագիր, որը աշխատում է, սկսել է աշխատել թերություններով, ուրեմն այդ թերություններն եք շտկելու։ Եթե խոսքը գնում է բժշկական ապահովագրության մասին, դա մենք վաղուց ենք ասում, որ դա պետք է, պետք է, պետք է։ Հիմա իրենք նախընտրական նպատակների համար դա արեցին, մենք դա բարելավելու ենք։ Բարելավելու ենք, որ նաև բժիշկները դժգոհ չլինեն, որովհետև բժիշկների մի զգալի մասը այդ ծրագրից դժգոհ են։ Իրենց հաշվին է ինչ որտեղ։ Ուրեմն այս խնդիրն ենք լուծելու, բարելավելու ենք։ Եթե կան այլ ծրագրեր, եւս այն ծրագիրը, որը ժողովրդի շահերից է բխում, շարունակվելու է, բարելավելու է, որովհետև մենք ինչ էլ սրանք անեն, մեկ է այդ արհեստավարժությունը չունեն, մակերեսային մարդիկ են, անգրագետ են, իրենց ասելով տգետ են, ինքնահռչակ։ Մենք այդ ամենը շատ ավելի լավ ենք անելու, գումարած այն ամենը, ինչ մենք խոստանում ենք։ Մեր մոտեցումն է սա, մենք չենք գալիս քանդելու, քանդողը սրանք են։ Մենք գալիս ենք կառուցելու, ժողովուրդ ջան, կառուցել։ Իշխան Սաղաթելյանը մի բան ասեց սկզբից, ասեց, որ մի քաղաքացուց ինչ որ հող են վերցրել եւ ասում են, որ Հայաստանի հողը։ Գիտեք, նույնիսկ իրենց լեքսիկոնի մեջ այդ պրոբլեմը կա։ Քաղաքացու հողը չեն համարում Հայաստանի Հանրապետության տիրապետության տակ գտնվող հող։ Հասկանում եք, սա մտածելակերպ է։ Եթե իր կառավարության սեփականությունը չի, ուրեմն հեչ Հայաստանին էլ չի։ Ուրեմն իր տակ պիտի լինի, իր ազդեցության տակ պիտի լինի, որ համարի դա որ Հայաստանի հող։ Այս շենքում մենք կանք, սա ինվեստիցիա է, սա սեփականություն է։ Բայց սա Հայաստանի տարածքի վրա է, Հայաստանի հողի վրա է եւ սա ծառայում է Հայաստանի Հանրապետությանը նաեւ։ Հարկատու է։ Այս սրանք բան են, սենց աչքը դրած ումից ինչ խլեն եւ հայտարարեն, որ Հայաստանի Հանրապետությունը հարստացավ մեկ մեքենայով, մեկ Range Rover-ով, մեկ չգիտեմ ինչով։ Ժողովրդի ունեցվածքը մեկը, սա Հայաստանի Հանրապետության, այսպես ասենք, ընդհանուր ունեցվածքն է։ Եթե ինչ-որ բան ապօրինի է եղել, օքեյ, վերցրեք, բայց մտածելակերպը այսպիսինն է։ Ինչ-որ փայ են մտնում մեծ բիզնեսների մեջ եւ ասում են՝ վերադարձրել ենք Հայաստանին։ Օրինակ, նույն բաշիշ ցանցերը կամ Քաջարանի պղնձե մոլիբդենային կաբինատ։ Իսկ ում էր ծառայում։ Ում էր հարկ տալիս։ Կամ որ երկրի քաղաքացիներն էին աշխատում այդ գործարանում, աշխատավարձ են ստանում եւ եկամտահարկ են տալիս, գործարանն է հարկ տալիս։ Այս մտածելակերպը ցույց է տալիս, որ իրենք իրենց էությամբ ժողովրդի շահերի հետ առնչություն չունեն, ուղղակի կապ չունեն։ Եւ այն, ինչ անում են բիզնեսի նկատմամբ, ուղղակի օտարերկրյա ներդրումների մոտիվացիան տակից սենց քոքից կտրում են։ Քոքից կտրում են, եւ պատճառը դա է, որ օրինակ վերջին մեկ տարվա ընթացքում օտարերկրյա ներդրում Հայաստանում չկա։ Իսկ սա նշանակում է երկարատև առումով լրջագույն պրոբլեմ տնտեսության համար։ Այս ամեն, այս քայլերը վերանայվելու են, մի կասկածեք։ Եւ այդ վերանայող ուժը Հայաստան դաշինքն է։ Ուրեմն հունիսի 7-ին համար 17, հունիսի 7, համար 17։ Հիմա մենք սովորաբար երևի միայն քաղաքական ուժն ենք, որը ընտրությունների մասնակցող, որը նաև ունի ինտերակտիվ հատված։ Մենք անում ենք եւ հանրահավաքներ, եւ ուղղակի ոտի վրա հանդիպումներ գյուղերում, եւ այսպիսի հանդիպումներ, որտեղ հարց ու պատասխանի սենց բանի մեջ ենք մտնում, ռեժիմի մեջ ենք մտնում։